Շնորհություն։ Դե հետազոտվեցի ալջան, եթե չգնայի, Արամը ամբողջ օրը հոգիս կհաներ։ Հենց հիմա կսկսեմ քեզ օգնել։ Թե պետքա ես էլ օգնեմ։ Չէ Մահեր ջան, ես ու Ավան ամեն ինչ կանենք։ Դե մտածեցի գնաս մի քիչ հանգստանաս։ Այ քեզ հրաշք։ Ես մտածում էի, որ Մհերը միայն ուտելուց է մեզ օգնում։ Այս ինչ փոփոխություններ եմ նկատում։ Ախր Ալա ջան, չեմ ուզում որ Ռուզանս օգնի։ Լավ, Ռուզանիդ վազքի մրցույթի չհանեցինք։ Դե որ ինձ լսի առողջությանը հետևի, վազքի մրցույթների էլ կմասնակցի։ Այ այդ մի հարցում ես էլ եմ համաձայն քեզ հետ։ Առողջությունը ամենակարևորն է։ Բա։ Մի ուշակ գնահատության պատճառով ինձ դարձրեցիք հիվանդ հաշմանդամ։ Մի քիչ էլ մնա ինձ հողին կհանձնեք։ Այ այդ մի բանի հույսը չունենաս։ Մի քիչ չզրուցենք։ Ես զբաղված եմ։ Գործը որ վերջացնես, սրանք կպատճեն անես։ Դիրետը հասկացա, կանեմ։ Բայց չմոռանաս դրանք կկարդաս։ Լավ։ Ռոնո գովազդային գործակալության ընդունարանի աշխատակցուի Էլլա Ղարիբյանի ֆինանսների բաժնի պատասխանատու Սևակ Մանուկյանից։ Դիմում։ Ես չգիտեմ, թե քեզ համար ինչ նշանակություն ունի, բայց եթե մի փոքր ավելի ուշադիր լինեիր, կտեսնեիր, որ դու ինձ համար շատ կարևոր ես։ Ես ուզում եմ դուր գալ քեզ, ու բնականաբար խնդրություններ անել քեզ համար։ Խնդրում եմ թույլ տաս, որ ես նորից փորձեմ քեզ դուր գալ, Սևակ։ Պատկերացնում ես Սուզ։ Սևակը հավատացել էր այդ հայկի պատմությանը։ Նոր ինձ մոտ էր եկել ու խնդրում էր, որ հաշտվենք։ Չէ, ինչ ես խոսում։ Ճիշտ է, մի պահ քիչ էր մնում խղճայի, բայց դե թող մի քիչ էլ տանջվի։ Բարև ձեզ։ Ինչպես եք Ռոբերտ Մարկիչ։ Տեսնես ինչի է եկել։ Ընտանիքով պետք է քաղաքից դուրս գնային։ Մել անդրամադիր էր երևում։ Ես իմ կյանքում երբեք այսպիսի բան չէի արել, Սյուզի։ Դու ես ինչ ես անում ինձ հետ։ Ես ընտանիքիցս ուղղակի փախա։ Նոնայի վստահությունն էլ վերջնականապես կորցրեցի։ Կներես, բայց ես էլ չեմ կարող թաքցնել զգացմունքներս։ Մենք սենց էլ չենք կարող շարունակել։ Դու պետք է բոլորին ասես ճշմարտությունը։ Ճիշտ եմ ասում, Ռոբ։ Հիմա եթե չասենք, հետո ավելի դժվար կլինի։ Ես չեմ ուզում գողի նման ապրել զգացմունքներս թաքցնելով։ Նոնան ուժեղ կին է, սկզբից ծանր կլինի, բայց ես սիրում եմ քեզ, Ռոբերտ։ Ուզում եմ երջանիկ լինել։ Ասա, համաձայն ես ինձ հետ։ Դու ճիշտ ես։ Մենք էլ չենք կարող թաքցնել մեր հարաբերությունները։ Մամ շատ հոգնած ես։ Չէ, լավ եմ։ Անհանգստանալու կարիք չկա, Կարինա ջան։ Ինչ ես անելու, ինչ որոշեցիր։ Ուզում եմ մի քիչ հանգստանալ։ Ճանապարհը շատ հոգնեցնող էր։
կգնամ սենյակս։ Ուզում եք մենք էլ կմնանք ձեր կողքին։ Չէ, աղջիկներ ջան, ուզում եմ մենակ մնալ։ Անհանգստանալու կարիք չկա, դուք ձեր գործին նայեք։ Միայն Նարինային զգուշացրեք, որ եկել ենք։ Անակնկալը չգա, լավ։ Էլիզա, չեմ հասկանում հորս հետ ինչա կատարվում։ Մի բան պետք է անել։ Հալո, համարք։ Ուզում եմ իմանամ տեղավորվել եք, պրոբլեմ չկա։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Մամատ գնաց հանգստանալու։ Շատ տխուր էր։ Դե հա, բայց դու քո գործերով զբաղվի։ Մենք նրան մենակ չենք թողնի։ Լավ, Էլիզա։ Կարող եմ մի քիչ ուշանամ, տանն ասա, չանենք ստանան։ Մարկ, սերիմ, կասեմ, հանգիստ եղի։ Համբուրում եմ քեզ, շատ եմ սիրում։ Էլիզարի մենք է գնանք, հա։ Բարև ձեզ։ Բարև։ Դուք ո՞ւմ եք ուզում։ Ինձ այստեղ օֆիսից են ուղարկել։ Իմ անունը Անուշ է։ Ինչ օֆիս։ Դե տնային աշխատողներ, խնամողներ, դայակներ տրամադրող օֆիսից։ Պարզ է։ Տիկին Նոնան է ձեզ համար ասել։ Հա, հենց ինձ համար։ Մի րոպե այստեղ սպասեք, ես հիմա կգամ։ Կներես Նոնա, չէի ուզում անհանգստացնել, բայց Ինչ-որ բան է պատահել Նադինը։ դե գրասենյակից արդեն նոր աշխատողին ուղարկել են։ Եթե հոգնած եք, եթե ուզում եք, ես կարող եմ խոսել նրա հետ։ Չէ, ես կգամ։ Անունը իմացար, գրասենյակից ասացին, բայց մոռացել եմ։ Կարծեմ Անուշ էր։ Վրայից մի լիտր օծանելիքի հոտ էր գալիս։ Անցեք նստեք, հիմա տանտեկինը կգա։ Համեցեք։ Մեծ հաճույքով կաշխատեի ես տանը։ Տիկին Նոնա, Անուշն է։ Չէ, նստեք։ Շատ ուրախ եմ ծանոթանալու համար։ Ես աշխատանքի համար եմ եկել։ Աշխատանքային փորձ ունեք։ Դե կարելի է ասել չէ։ Մի քանի ամիս է ինչ գյուղից քաղաք եմ եկել։ Իսկ ընտանիք ունեք, ամուսնացած եք։ Ամուսնացած էի, բայց մի 2 տարի առաջ ամուսինս գնաց Ռուսաստան ու ոչ մի լուր չունեմ։ Իսկ երեխաներ։ 5 տարեկան աղջիկ ունեմ։ Հենց դրա համար էլ եկել եմ աշխատելու։ Բայց եթե ուզում եք աշխատել նրանում մոտ եք թողնելու։ Չէ, աղջիկս ծնողներիս հետ է ապրում, գյուղում։ Արզա գյուղում աշխատանք չկա ու դուք ստիպված քաղաք եք եկել։ Ճիշտ է, դուք ինձ հասկացաք։ Ես ամեն ինչ կանեմ, որ դուք ինձանից գոհ մնաք, խոստանում եմ։ Նարինե, կարծում եմ մենք Անուշին կընդունենք աշխատանքի։ Իհարկե Նոնա, ինչպես կասեք։ Անուշ, Նարինեն քեզ ամեն ինչ կբացատրի։ Բոլոր անհասկանալի հարցերով նրանից դիմելու բարձը։ Տիկին Նարինեն շատ բարի կին է։ Ես վստահ եմ, որ մենք իրար հետ լեզու կգտնենք։ Ստիպված ես լեզու գտնել։ Քանի որ Նարինեն այսպես ասած քո անմիջական ղեկավարն է լինելու։ Նարինե, Անուշը հենց այսօր էլ կարող է աշխատանքի անցնել։ Շատ լավ։ Գնանք խոհանոց, Անուշ։ Գնանք։ Շնորհակալ եմ, որ վստահեցիք։ Անուշ, եւս մի բան։ Այդ օծանելիքը, որ օգտագործում ես, լավն է, չէ՞։ Եթե դու օգտագործում ես, լավն է։ Բայց չես կարծում, որ միանգամից չափես դուրս շատ ես օգտագործել։ Լավ, հասկացա։ Դու կարծում ես, հորդ կյանքում ուրիշ կին կա։
Չեմ ուզում տենց բան մտածել Էլիզ, բայց այս վերջերս նա իրեն նման չի։ Անգամ ուզում եմ Միկային ասեմ, որ հետևի, տեսնի որտեղ է լինում, ինչ է անում։ Գժվել ես Կարինա։ Միկային ինչ ես խառնում։ Իսկ եթե հանկարծ պարզվի, որ դա ճիշտ է ու հայրդ սիրուհի ունի։ Եթե դա ճիշտ լինի, ես նրանից երես կթեքեմ։ Էլիզա, ես երբեք նրան չեմ ների, հասկանում ես, երբեք։ Եթե այս կյանքում մի բան կա, որը ես տանել չեմ կարողանում, դա դավաճանությունն է ու անհավատարմությունը։ Ես նենց լավ եմ հասկանում մամայիդ։ Գիտեմ, թե ինչ է նշանակում, երբ հայտնվում է երրորդը։ Մարկ, քաղաքից դուրս չեք գնացել։ Հա, բայց մամա վատ էր զգում իրան։ Շուտ վերադարձանք։ Իսկ հիմա լավ է։ Լավ է, Կարինան ու Էլիզան մոտն են։ Մանե, դու իմացար չէ, այն նոր կլիենտի։ Դե ավտոսալոնի մարքեթինգի բաժնի ներկայացուցիչն ով է։ Ով է Մարկ։ Արամը։ Արամը։ Այն քո ընկերը, որ մեքենա էր սարքել։ Նարը ինձ փողոցից։ Այո, շատ ճիշտ էլ տեղը բերեցիր։ Այդ սալոնի շեֆն է բերել, որ իբր թե մեզ լսի ու կարծիք հայտնի։ Ախր թե ասա նա ինչ պիտի ասի մեզ։ Մի հիմարություն կասի էլի։ Չէ։ Ավելի լավ է ես այս գործից հրաժարվեմ, քան թե թույլ տամ, որ նրա նմանները գան ու կարծիք հայտնեն։ Երևում է, թե ինչքան ես վիրավորված այդ տղայից։ Ախր թե դզող փչողը ինչ պիտի խորհուրդ տա ինձ։ Մի քանի գիրք գովազդի մասին ես եմ նրան տվել։ Մարկ, պետք չի թերագնահատել։ Դու նրա հետ մրցակցության մեջ չես մտնում։ Ընդամենը կլիենտի առաջարկը պիտի հաշվի առնես։ Ակցիան կազմակերպելու ժամանակ։ Չէ, մանե, դու շատ բան չգիտես։ Ես նրան թույլ չեմ տա իմ տարածքում իրեն լավ զգա։ Մի անգամ արդեն զիջել եմ։ Լավ մանե, դե ես գնում տեսնեմ Սյուզիի մոտ ինչ նորություններ կան։ Կներես, բայց ոչ մի կերպ չեմ կարողանում կենտրոնանամ ու աշխատեմ։ Մենք պետքա վերջ տանք այս անորոշ վիճակին, թե չէ ես հաստատ կգժվեմ։ Գիտեմ, Սյուզի, բայց մենք արդեն խոսացել ենք, չէ՞ այդ մասին։ Խնդրում եմ գնա, հա, ուզում եմ մենակ մնամ ես հիմա։ Մտեք։ Ռոբերտ Մարկիչ, ինձ ասացին, որ արդեն վերադարձել եք։ Բայց ինչի է այսքան շուտ։ Սյուզի։ Պապա, դու հանդիպման չէիր գնանում։ Հանդիպման էի, բայց ինչ-որ պատճառներով հետաձգվեց։ Իսկ դու չէիր կարող զանգել ասել, որ հանդիպումը հետաձգվում է։ Բայց Սյուզին ինչ մեղք ունի։ Ես ինքս եմ նրանց հետ անձամբ կապ պաշտպանում։ Պատկերացնում եմ, թե ինչքան ա տխրել հիմա նոնը։ Մեզ կներեք, պապ, ուզում եմ քո հետ առանձին խոսել։ Պապ, ինչ է կատարվում քո հետ, կբացատրես։ Քո ու մամայի համար ես շատ անհանգստանում եմ։ Ես անհանգստանալու առիթներ չեմ տվել։ Անիմաստ բաներ էլ մի խոսի։ Ես այստեղ եմ, որպեսզի աշխատեմ։ Հավատամ, հա։ Մարկ, արի անիմաստ ժամանակ չկորցնենք, հա։ Գիտես, որ շատ գործ ունենք։ Վաղն էլ այդ Արամն ա գալու։ Ես ուզում եմ, որ դու իրան ապացուցես, որ դու գործի մեջ շատ ավելի լավն ես իրանից։ Լավ, պապ։ Երևի դու ճիշտ ես։
Արամը Նարայինի ինձնից տարավ, բայց ես նրան գործի մեջ չեմ զիջելու։ Այ հիմա հասկացանք իրար։ Դե քեզ տեսնեմ։ Ուրախ եմ, որ չես փոխվել, նույն Խենթլյանն ես մնացել։ Իսկ դու շատ ես փոխվել։ Դե լավ, դուք որոշեք ով ինչքան է փոխվել, իսկ ես գնամ։ Ձեր նման պարապ չեմ, աշխատում եմ։ Չէ, Նարե, ուր ես գնում։ Ես էլ եմ գալիս։ Չէ, Լիան, գիտես չէ, որ Բելայից թույլտվություն եմ վերցրել, պետք է գնամ հիմա աշխատանքի։ Դե, կհանդիպենք։ Պակա։ Շնորհակալ եմ, Նարա։ Ասում ես շատ եմ փոխվել նամ։ Դե հա, բժիշկ։ Իմ ճանաչած Կարենից ոչինչ չի մնացել։ Ես քեզ միշտ հիշում էի, Լեան։ Գիտես ինչքան եմ քեզ սպասել։ Ինչքան եմ երազել այս հանդիպման մասին։ Գնացիր ու մոռացար։ Չեմ մոռացել, Լեան։ Ուղղակի կյանքը մեկ-մեկն այն սյուրպրիզներ ա մատուցում, որ պատրաստ չես լինում դրանց։ Դու ինձ վախեցնում ես, Կարեն։ Լեան, ես բժիշկ չեմ դարձել։ Ինչ։ Չհասկացա։ Պարզ է, քեզ համար էլ է բարդ հասկանալի ինչ եմ ասում, բայց ոչինչ, ոնց որ արդեն սովորեցի դրան։ Լեան, երբ գնացի Մոսկվա, մտածում էի, որ ես լավ վիրաբույժ կդառնամ, ինձ մոտ ամեն ինչ կստացվի, բայց ինչ, Կարեն, դու այստեղ արդեն բժիշկ էիր։ Չէ, Լեան, այդ մամաս էր մտածում, որ իրա տղեն բժիշկ է։ Ես հասկացա, որ բժիշկ դառնալու համար պետք է բժիշկ ծնվել։ Այնտեղ սովորելը շատ դժվար էր, չկարողացա հաղթահարեմ ու դուրս մնացի։ Բայց 3-4 տարի է, ինչ էիր անում այնտեղ։ Աշխատում էի, Լեան, ապրում։ Կներես ինձ, Լեան։ Գիտես ինչ, եթե դու իմանայր, թե քեզ ինչքան եմ սպասել, գիշերներ լուսացրել, երազել, որ կվերադառնաս, պահեր ա եղել, որ ուզել եմ ուղղակի քեզ մոռանալ, նույնիսկ մի տղայի հետ փորձեցի ընկերություն անել, բայց… Լեան… Լռի, ոչ մի բան մի ասա։ Դու գիտես, որ ես ինչ մտածում եմ, այն էլ ասում ու անում եմ։ Արդեն պիտի գնամ, Ռոբ։ Գնա, Սյուզի, գնա։ Սկզբում դժվար կլինի, գիտեմ, բայց հետո նրանք մեզ կհասկանան ու կներեն։ Երանի քո ասացի նման լինի։ Ավելի լավ է մի անգամից վերջ տանք ես անանոց վիճակին։ Բայց հետո ինչ կսկսվի։
Պապան անցած տարի որ եկել էր, ասաց, որ Կարենը Մոսկվա է գնացել։ Հա, ինչ որ գրանտ ա շահել ուղարկել են Մոսկվա։ Ես գժվում եմ աղբորդ համար։ Լսի կարող է վերջում հացը տալ դառնալ։ Այդ աղջիկը ամեն դժվար պահի կողքիս էր լան։ Նա չթողեց, որ ես ուրիշ ճանապարհով գնամ։ Կողքիս մնաց մինչև վերջ։ Ես սիրում եմ նրան։ Լեան։ Լացում ես։ Խնդրում եմ։ Ոչ մի բան մի աս։ Լեան, երբ Զինան իմացավ, որ Կարենը բժիշկ չի դարձել, մի քանի օր ուշքի չի գալիս։ Իսկ այդ աղջկա մասին տանը չգիտեն։ Չեմ էլ ուզում պատկերացնել, թե ինչ կլինի, եթե իմանան, որ Կարենը երեխա ունեցող կնոջ հետ է կապնվել։ Խեղճ տղան արդեն մտածում է հետ գնալու մասին։ Լեան, ես գիտեմ, դու սիրահարված ես եղել Կարենին։ Բայց գուցե դա միայն քո անորջներն էին, երազանքները։ Լեան, այսպես ավելի ճիշտ է։ Գոնե հիմա դու իմացար, որ Կարենի սիրտը ուրիշին է պատկանում։ Կներես ինձ հա։ Ես տառապել չգիտեմ։ Ես ինձ միշտ ուժեղ եմ ձևացնում։ Բայց տեսար ես էլ չդիմացա։ Շատ դժվար է ուժեղ լինել ընկերուհիս, շատ։ Բայց դու կարողանում ես ուժեղ լինել։ Քո մաման քեզ սովորացրել է պայքարել, դիմանալ։ Եթե իմ հետ կատարվեր այն ամենը, ինչը որ քո հետ է կատարվում, ես երևի չդիմանայի։ Բայց դու կարողանում ես գնալ առաջ, չընկճվել։ Ճիշտ է։ Ես ուժեղ եմ։ Բայց ես միշտ հանդիպել եմ շատ լավ մարդկանց, ովքեր ինձ օգնել են։ Լեան, մտածել ես ինչ իմ հետ կլիներ, եթե քեզ չհանդիպեի։ Ինձ ընդամենը ժամանակ է պետք, որ հաշտվեմ այն մտքի հետ, որ Կարենը էլի մը չի լինելու։ Լեան, բայց խնդրում եմ, առայժմ այս ամենի մասին ոչ մեկին չասես։ Գիր, ու պիտի ասեմ։ Չեմ անե։ Օրս հետ հաստատ մի բան կատարվում է, բայց գլուխ չեմ անում, թե ինչ։ Մարկ, դու այս վիճակով չես կարող աշխատել, հավաքի քեզ, հա? Ախր շատ անսպասելի վերադարձավ։ Պնդեց, որ կլիենտի հետ շտապ պիտի հանդիպի։
Հետո ասաց, որ հետաձգել են։ Բան չեմ հասկանում։ Մաման շատ է նեղվել։ Մարկ, ես կարծում եմ, որ քո հոր ու մոր անձնական կյանքին չպիտի խառնվես։ Բայց մորս ապրումներն էլ չեմ կարող անտեսել։ Թող իրենք իրենց հարցերը լուծեն։ Ամուսիններ են, 1000 բան կարող է պատահած լինել, որ դու պետք չի իմանաս։ Երևի դու ճիշտ ես, մամի։ Չգիտեմ։ Հաստատ, Մարկ։ Բայց հիմա արի աշխատենք, հա։ Վաղը մեզ կարևոր օր է սպասվում։ Ինչ եղավ անալիզներիդ պատասխանները։ Լավ էլի Արամ ջան, այդքան մի անհանգստացի։ Դեռ չեմ իմացել, բայց գիտեմ, որ լուրջ բան չկա։ Դու ավելի լավը պատմի գործերդ ոնց է։ Ված չիմամ։ Այսօր շեֆիս Սուրենի հետ մեր սալոնի գովազդի հետ կապված հարցեր են քննարկում։ Վաղը Ռոնո են գնալու։ Իսկ այս ժամին ինչ ես ուզում արհեստանոց գնալ։ Մամա, ես քեզ ասել եմ, արհեստանոցի գործը չեմ թողնելու։ Այսօր ավտո են բերել պիտի սարքեմ, որովհետև վաղը շատ ժամանակ չեմ ունենա։ Ես չեմ հասկանում Արամ, ոնց ես այդ երկու աշխատանքը համատեղելու։ Ես կհասցնեմ, դու մի մտածի։ Բա Վահեի հետ պարապելու ժամանակ կունենաս։ Քննություններին դեռ շատ կա։ Շաբաթ կիրակի կհասցնենք, մի մտածի։ Գիտես չէ Արամ, ով շատին է ձգտում, ոչ մի բանի չի հասնում։ Իսկ դու գիտես, որ ով շատ է ցանկանում, ամեն ինչ էլ հասնում։ Ասում են չէ, որ Լիանը կհասկանա քեզ։ Ինչ լավ աղջիկ ես Նարը։ Ինչու մենք իրար վաղուց չենք ճանաչում։ Մա, արի նստի։ Մարա, արիստեղ։ Մարա չգնաս։ Դու ուղեղ չունես մամային բացատրես, որ ես ոչ մի վատ բան չեմ արել։ Զզվստնելու եք նորից հետ գնամ։ Այդ արդեն Մարայից էլ ես իմ դեմ լարում։ Չհամարցակվես։ Միևնույն է Կարեն, ես քեզ չեմ ներելու։ Բայց ինչի համար։ Դու ինքդ շատ լավ գիտես։ Մարա, արիստեղ։ Մարա։ Ինչ տուն է։ Այո, շատ գեղեցիկ տուն է։ Նոնայի աղջիկը Կարինան ինտերիերի դիզայները։ Շատ բան է վերափոխել տանը։ Շատ մեծ է ու լուսավոր։ Չեք պատկերացնի ոնց եմ սիրում նման տներ։ Տեսնեք, մաքրելու ժամանակ էլ ես նույն ձևով մտածելու։ Դե ինչ արած, աշխատանքը մնում է աշխատանք։ Ամեն ինչ պիտի անեմ գոյատևելու համար։ Աղջիկատ կարոտում ես։ Որ կարոտում եմ ինչ։ Գյուղում էլ ապրել չէր լինում։ Կամ պիտի սենց աշխատեմ, կամ էլ գյուղում սոված օր անցկացնելով մի կերպ ապրեինք։ Իսկ անասուններ չեք պահում։ Չէ հա, հիմա որ գյուղացին է անասուն պահում։ Մի կտոր հող ունեինք, այն էլ հերս արդեն չի կարողանում մշակի։ Հիմա գյուղացիներն էլ են զարգացել, չեն ուզում անասուն պահեն։ Պարզ է։ Ասացիր ամուսնացած ես, իսկ երեխայի հոգսը ինչու է քո ուսերին։ Մեր գյուղի կեսը ամուսնացած հարցներ են, որոնք տարիներով ամուսնու երես չեն տեսնում։ Ինչու։ Նարինե ծեծերը, ոնց որ այս աշխարհից չլինեք։ Դե ապրելու միջոց չկա։ Գնում են խոպան, մոռանում են, որ այստեղ երեխա, կին, հերումեր են թողել։ Դե ով որ խղճից թույլ է, սեզոնը մեկ մի երկու կոպեկ է ուղարկում։ Դրանց կնիկներն էլ իրենց թափ տալով գյուղում ման են գալիս։ Իսկ իմ ամուսնու նման անհաջողակները, գիտեք ինչքան շատ են, որ գնացել են ու գլուխներն ազատել։ Բա հարցներն ո՞նց են ապրում։ Դե մի մասը իմ նման քաղաք են եկել, մյուսներն էլ գյուղում հարուստների տանը կով են կթում, լավաշ թխում։ Իսկապես որ շատ դժվար է։
Դե լավ, Հերիքայի մասին պատմեմ։ Մի քիչ էլ դուք ձեր մասին պատմեք։ Շատ ժամանակ է, որ այս տանն եք աշխատում։ Շատ Անուշ ջան, շատ։ Բայց թողնենք մեկ ուրիշ անգամ։ Դեռ գործեր շատ ունենք։ Հիմա ընտանիքը իրար գլուխ կհավաքվի։ Դա որ ավարտես, սառնարանից միրգը հանի լվա, հա? Լավ։ Միկա, կյանքս, լավը որ եկար։ Հա, իմացա որ վերադարձել եք ու Մաման իրեն վատ էր զգում, չգիտեմ որտեղից քնաբեր է գտել ու Ինչ? Հա, Միկա, խմել էր ու քնել։ Նա երբեք նման բան չէր արել։ Կարինա, դու հիմա այնքան անհանգիստ ես, որ մեկն էլ պետքա քեզ օգնի։ Ճիշտ ես ասում, Միկա։ Ես ինձ լրիվ կորցրել եմ։ Մի բան է պետք մտածել։ Ինչ ես խոսում, Կարինա, ինչ ունես մտածելու։ Մամա տա, երևի հենց մաքուրոտից էլ իրան վատ ազգացել ու պարկել է։ Ինչ կան հանգստանալու տեղ։ Չէ, Միկա, դու չես հասկանում։ Մի բարդացրու ամեն ինչ։ Հորս կյանքում հաստատ մեկը կա։ Ինչ։ Հա։ Ու դու ինձ պետք է օգնես, որ ես դա պարզեմ։ Ամոթա, դու ինչ գործ ունես հորդ կյանքի հետ։ Եթե անգամ այդպես է, դա քեզ չի վերաբերվում։ Վերաբերվում է, Միկա։ Ես տանել չեմ կարողանում դավաճանությունը, ու դու պետք է ինձ օգնես, որ մի բան մտածենք, մի բան անենք։ Ես։ Բայց ո՞նց։ Չգիտեմ, մարդ գտի հետևի, մի բան արա, Միկա։ Հայ քեզ բան։ Երբեք չէի մտածի, որ աներս կհայտնվի նման իրավիճակում։ Ես չգիտեմ ով է այդ կինը։ Բայց ուզում եմ նայել նրա դեմքին ու ասել, որ ես նրան օտում եմ։ Մայրս արժանի չէր սրան։ Կարինա, դեռ ոչ մի բան պարզ չի։ Ու մի խառնվի իրար։ Եթե նույնիսկ այդպես է, չի կարելի հապճեպ որոշումներ կայացնել։ Պետք է սառը գլխով դատել։ Լավ, հաց ուտելու ես։ Չէ, չեմ ուտելու։ Մենակ սուրճ կխմեմ։ Այնքան բան ասեցիր գլուխս ցաված։ Ես քեզ սենյակում կսպասեմ։ Ահա։ Միկա գործերը գնալով լրջանում են։ Բա Մարկը չեկավ, Ռոբերտ Մարկիչ։ Չէ, մնաց օֆիսում։ Հաց կերել եք արդեն։ Չէ, այս տանը այսօր ոչ մեկ սոված չի։ Կարինան գնաց սենյակ, նոնան էլ քնած է։ Ես էլ ախորժակ չունեմ։ Բարև ձեզ։ Դուք երևի պարոն Մելիքյանն եք։ Ես Անուշն եմ, ձեր տան նոր աշխատողը։ Հուսով եմ Նարինեին կօգնեք։ Դե հա, բա ոնց, հենց դա էլ իմ աշխատանքն է։ Դե լավ, կարող ես գնալ։ Նարինեին էլ ասա, որ չենք ճաշելու։ Լավ։ Սա որտեղից հայտնվեց։ Մարատ Միկանա, ինչ կա։ Ոչ մի բան էլ չկա։ Ժամերով կանգնած եմ մնացել Ռոնոյի դեմը, հյուրանոց էլ գնացի, էլի ոչ մի բան։ Դու վստահ ես, որ այդ սիրավեպը շարունակվում է։ Հա, 100%։ Դու շարունակի հետևել։ Դե լավ, որ ասում ես կշարունակեմ։ Լավ Մարատ, հարագացրու այդ նկարները ինձ օդի ու ջրի նման պետք է։ Հասկացար։ Կարինա։ Ոնց անցավ հանդիպումդ, պապ։ Մամա երբեք դեղեր չի օգտագործել, իսկ հիմա նա տառապում է։ Մամ, գիտես, երբեք նոնային այդ վիճակում չէի տեսել։ Արդեն ինչքան ժամանակ է, նոնան Ռոբերտի պատճառով տառապում է։ Կարինան վստահ է, որ հայրը սիրուհի ունի։
Եթե ուրիշ մեկի համար ասեին, ես միանգամից կհավատայի, բայց Ռոբերտից այտենց ստորություն ես չէի սպասում։ Լավ կլիներ վաղը նրան հանդիպեիր։ Մենք ուզում էինք նրա մոտ մնալ, բայց նա քնաբեր խմեց ու քնեց։ Չէ, ուրեմն ամեն ինչ շատ լուրջ է, թե չէ նոնուն նման բան չէր անի։ Ինչ ա եղել նոնային։ Դեռ ոչ մի բան պարզ չի, բայց շեֆը իրան շատ տարօրինակ է պահում։ Սյուզի, դու ոչ մի բան չես նկատել։ Չէ, բայց ինչ կա նկատելու։ Ալո։ Սյուզի, ավելի լավ այսօր ոչ մեկին ոչ մի բան չասես։ Նոնան իրան շատ վատ է զգում։ Խնդրում եմ մի քիչ էլ սպասի։ Եղավ, պարոն Սուրեն։ Լավ, ինչպես կասեք։ Բարի գիշեր։ Ռոնոյի նոր կլիենտներ։ Բա քեզ ինչ էր զանգում, չհասկացա։ Դե չգիտեմ, ասեց, որ Ռոբերտի հեռախոսը չի պատասխանում։ Երևի քարտուղարուհին է իմ համարը տվել։ Երևի վրա տաճ կտրել։ Գոնե գիտես քանի տարեկան է։ Այսօր պիտի գնամ Մարկի օֆիս։ Ինչի՞, սատկացնելու հարց կա։ Օգնություն պետք է, ես եմ։ Ես ինձ ցավեր եկավ ինձ կպավ։ Մի լուրջ բան չլինի։ Ասիվ տղայիս կյանքը դասավորվում է։ Չգիտեմ էլ, ճիշտ եմ անում թե սխալ, բայց ուզում եմ անպայման քեզ ասել։ Ինչ է եղել նա։